Մաքսատան պահեստը լեփլեցուն է, սակայն ներկրողները չեն շտապում մաքսազերծել, փոխարենը բողոքի ակցիայի են։ Շորուկոշիկ ներկրողները մի քանի օր է պահանջում են վերանայել մաքսազերծման փոփոխությունները, ասում են թող մնա նախկին կարգը։ Ակցիայի մասնակիցներից մեկի խոսքով երկու շաբթի իրենց հրավիրել էին մաքսատուն ծանոթանալու ապրանքի մաքսազերծման նոր կարգին։ Ուզում ենք մենք իստե տեսնենք ինչքան է այդ չնչին տոկոսը, ինչքան է։ Տարբեր ապրանքներ, տեսակ ապրանքներ մենք հարցրեցինք մաքսազերծումը ինչ գին է արժանանալու, թե կիլոգրամով, թե հատով, որ մենք տեսնենք։ Լավ, սենց կոնկրետ ասեմ, երկու անգամից ավել թանկ ալինե, ոչ մի չնչին, ոչ ինչ չեղե։ Պետական եկամուտների կոմիտեի նախագահի տեղակալ Շուշանիկ Ներսիսյանը, սակայն, պնդում է, որ մի քանի անգամ հանդիպել են ներկրողների հետ, նրանց ներկայացրել կոմիտեի հաշվարկած թվերը և ոչ մի տնտեսվարող չի առարկել։ Հիմա մենք գնում ենք դաշտի կարգավորման, որովհետև մի օր այս դաշտը պետք է կարգավորվի, թե ոչ։ Ես կարող եմ փաստել, որ հագուստի ներմուծումը այն եզակի ոլորտներից է, եթե ոչ միակ ոլորտը, որը դեռևս տարատեսակ տնտեսվարողների համար տարատեսակ մոտեցումներ է կիրառվում և կարգավորված չի։ Սա մի օր պետք է կարգավորվեր և սեպտեմբերի 1-ից մենք բռնել ենք հագուստի շուկայի ներմուծման կարգավորման ուղին։ Բողոքի ակցիայի մասնակիցները հորդորում են իրենց հավաքները չքաղաքականացնել, իրենց ցանկությունը միայն վարչապետի հետ հանդիպումն ու ոլորտում փոփոխությունների բացառումն է։ Ասում են, համավարակի պայմաններում իրենց բիզնեսը մի կերպ է գոյատևում, միայն աշխատել են ուզում։ Կոշիկը կաշվեք, հատով մաքսազերծումը $17 է։ Դե պատկերացրեք, իրա վաճառքը ինչքան կբարձրանա, կամ կոստյումը, որը արժեմ 1 կիլո, որը կշռում է 1 կիլոգրամ, 3.25 ցենտից օրինակ դառնում է $13։ Եթե հաշվարկ են արել, որ պիտի այս միջոցով բյուջեի հոսքերն ավելացնեն, միանշանակ սխալ հաշվարկ է։ Շուշանիկ Ներսիսյանը հակափաստարկ է ներկայացնում, $13 սահմանվել է նվազագույն մաքսային արժեքը, այսինքն ապրանքի նվազագույն գինը այլ երկրում։ $13 հանդիսանում է բազա մաքսային վճարների հաշվարկի համար։ Այս պարագայում մոտավորապես $5 սահմաններում է լինելու ամեն պիջակի համար վճարվելիք մաքսային վճարները։ ՊԵԿ փոխնախագահը վստահեցնում է նաև, որ մոնիտորինգ են իրականացրել տոնավաճառներում, պարզել են տղամարդու պիջակը վաճառում են 25-ից 30 000 դրամով։ Որ միջինացնում ենք, ստացվում է, որ տոնավաճառներում այս պիջակը, որի համար վճարվել է $13 Թուրքիայում, որի համար մոտավորապես վճարվել է $5 մաքսային մարմիններին, եւս մաքսիմում $1 դնենք բեռնապոխադրման համար, մի փոքր էլ ավելացրեք այլ կողմնակի ծախսերը, միասին եկավ հասակ մոտավորապես $21-22 այս ապրանքի ինքնարժեքը։ Մինիմում վաճառքը այս ապրանքի տոնավաճառներում 25,000 դրամն է։ Չստացվեց, որ կրկնակի շահույթ է այստեղ ապահովվում։ Որպես օրինակ, ՊԵԿ-ում հաշվում և ցուցադրում են նաև ջինսե տաբատի մաքսային արժեքն ու մաքսազերծման գինը։ Ջինսե տաբատի վրա օրինակը բերելով, որի համար մեր մոտ հատի մաքսային արժեք սահմանված է $7, և բազմապատկելով յուրահատուկ մաքսատուրքով և սահմանված ավելացված արժեքի հարկով, մենք ստանում ենք մեկ վայրկյան, ես ձեր համար հաշվարկանեմ, մեկ ջինսի արժեքը գալիս է մաքսազերծման, մաքսային վճարները կազմեն մոտ $2.75 սահմաններում։ Փոփոխություններով մաքսազերծումը 1.5-ից 2 անգամ է թանկանում, նպատակը ոչ թե թանկացումն է, այլ բոլորի համար հավասար պայմանների ստեղծումը, պնդում է Շուշանիկ Ներսիսյանը։ Բարդ է լինելու երկու կողմերի համար էլ, բայց ՊԵԿ փոխնախագահը վստահ է, տնտեսվարողների հետ աշխատելով հաղթահարելու են բոլոր բարդությունները։ Մուշեղի Սախանյան, Վաճագան Պետրոսյան, Լուրեր։